Նոթարների որակավորումը որակավորման անցկացման կարգը հաստատված է կառավարության որոշմամբ, որում հստակ ամրագրված է ըստ փուլերի քննությունների անցկացման եղանակները եւ այլ կարգավորումներ։ Այսօր որակավորման երկրորդ փուլն է, խնդիրների լուծման փուլը, որը խնդիրները կազմված են 10 հարցից, յուրաքանչյուր խնդիր ունի 10 միավոր, գնացվում է 10 միավոր եւ սխալ պատասխանների դեպքում այդ 10 միավորները համապատասխան խնդրի մասը նվազեցվում են։ Մենք նպատակ ենք հետապնդել, որպեսզի քննությունն ինքնին լինի կանխատեսելի, այդպես պատճառով մենք մանրամասն ներկայացնում ենք, թե կարգով ամրագրված կարգապահությանը վերաբերյալ թույլատրելի կարգավորումները եւ սահմանափակումները, թե խնդրի վերաբերյալ անպատասխան մեր մոտեցումները, որպեսզի մեր խնդիրները հանձնող անձի կարողանան կանխատեսելի ձևով պատասխանել եւ հետագայում չունենք որևէ բարդություն։ Ավելին, մենք որպես կանխատեսելի լինի այս քննական փուլը, մենք նախապես նաեւ ուղարկել ենք ոլորտները, որոնց շրջանակում կազմված կլինեն խնդիրները, հա, ինչպեսին պետք է լինի եւ այլն եւ այլն։ Մեր հիմնական նպատակը այն է, որ քննություն հանձնող անձանց համար կանխատեսելի լինի այս փուլը։ 50 եւ ավելի անձի դիմել էին սկզբնական փուլում, տեստավորման փուլը հաղթահարեցին ընդամենը 7 անձ, եւ այդ 7 անձիկ այսօր երկրորդ փուլում հանձնում են խնդիրների փուլը։ Չեմ կարծում, որ խնդիրները շատ բարդ էին իրենց էությամբ եւ տեսակով, ուղղակի թեստերն էին կառուցված եւ չգիտեմ, դիմորդների միգուցե գիտելիքների պակասն է եղել, միգուցե մեկ այլ բան, բայց մենք արձանագրեցինք նաեւ, որ բավականին քիչ չէին դիմորդները, որոնք հավաքել էին բավականին բարձր բալեր, հա, օրինակ 76, 78 բալեր եւ այլն։ Բոլոր դեպքերում մենք դիմորդների անձի հետ կապված որևէ ստուգում կամ որևէ քննի բան չենք իրականացնում, մենք բացառապես գիտելիքներն ենք ստուգում, մասնավորապես այս որակավորման ստուգման կարգը ինքնին հանձնաժողովի կողմից կիրառվող էականորեն տարբերվում է, մասնավորապես բոլոր անունները ծածկագրերով համապատասխան թերթիկից գրում են դիմորդները, իրանք են ծանձիկ եւ զմրսած տուփի մեջ տեղադրում իրենց ձեռքով, մենք ստուգում ենք անանուն եւ կոդով համապատասխան ծածկագրով հրապարակում ենք դիմորդի գնահատականը եւ նախորդ քննությունների ժամանակ հենց այդպես էլ իրականացրեցինք, համապատասխան ծածկագրով հրապարակել ենք, նոր անձը ասել է, թե ինքը ով է, այսինքն ինչպես արգղում կնքված տեղադրում են իրենց անուն ազգանը, այնպես էլ այդ արգղից իրենք են վերցնում, եւ մենք կարծում ենք նպատակին հասանք եւ ստուգեցինք բացառապես գիտելիքները եւ ունակությունները։ Ամեն դեպքում ես չի գնահատի ոչ թեստերը, նախորդ քննությունների համատ, եթե փորձենք համատել թեստերի բարդության աստիճանը եւ այլն եւ այլն, մենք այդքան բարդ չէր։ Միգուցե դիմորդների շրջանակներ կամ ամառային փուլեր ոչ բոլորն էին դիմել, ամեն դեպքում սա է, ունենք այն, ինչ ունենք։ Թափանցիկության հետ կապված այո, այն ինչպես ես նշեցի, ծածկագրերի կիրառմամբ ստուգումն է, հա, դա է, որը որակարման հանձնաժողովն է ստեղծյալ իր համար որդեգրել որպես մոտեցում, մնացյալը իրականացվում այնպես, ինչպես կարգով ամրագրված էր, թե նախկին քննությունների համար, թե այսօրվա քննությունների համար։